Բարի երեկո, դուք դիտում եք օրագիս լրատվականի օրվա գլխավոր թողարկումը, հիմնական թեմաներին նախ ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Հաստատվել է Գյումրու ավագանու ցուցակը, հավաքած քվեների հաշվարկով բարձրվել են նաև կուսակցությունների մանդատները։ Գյումրու նոր ընտիր ավագանին այսօր արդեն գումարել իր Անդրանիկ նիստի, իսկ նիստից անմիջապես հետո Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը նոր ընտիր ավագանու կազմով Շիրակի թեմ առաջնորդ Տերմիկայ եպիսկոպոս Աջապահյանի օրհնությունն է ստացել։ Վրաստանում հոկտեմբերի 8-ին անցկացված խորհրդանական ընտրությունների արդյունքներով խորհրդան է անցնում 3 կուսակցություն, խորհրդանում կաշխատեն նաև ազգությամբ 3 հայ պատգամավորներ։ Անցնող գիշեր Ղարաբաղ-Ադրբեջանական սահմանին դարձյալ հնչել են կրակոցներ, հակառակորդը հայ դիրքապահների ուղղությամբ արձակել է 430 կրակոց։ Հոկտեմբերի 10-ին հոգեկան առողջության միջազգային օրն է, հիվանդության առումով Հայաստանը որ հորիզոնականում է գտնվում, փորձել է պարզել Ալիսա Հակոբյանը։ Ինչու է Հայաստանի և Եվրամիության միջև բանակցվող համաձայնագրի մշակման գործընթացը դանդաղ ընթանում, պատճառները տարբեր են։ Ինչ օգնություն կարող է տրամադրել Հայաստանը Սիրիա հայերին, Հայաստանի Հանրապետության աջակցությամբ մայր հայրենիք են ժամանել մի խումբ Սիրիա հայեր։ Չեչնիային փոխհրաձգությունը տեղ ունեցել ոստիկանության և չեչեն գրոհայինների միջև, խառնվել են նաև ավազակախմբի զինված անդամները, կան զոհեր և վիրավորներ։ Այժմ առավել մանրամասն, արտակարգ դեպք է տեղի ունեցել Գյումրիում կենտրոնական զբոսայգու հարակից տարածքի կիսական շինության 4-րդ հարկի ծանծը չպարզված քաղաքացին սպառնացել է իրեն ցածն դել։ Դեպքի վայրը մեկտեղ Շիրակի մարզի փրկարարական վարչության փրկարարական ջոկատը շտաբօգնության խումբը տեղում աշխատել է նաև օրագիս լրատվականի մեր գործընկերները։ Փրկարարական վարչության աշխատակիցները միջոցներ են ձեռք առել և քաղաքացուն կարողացել են իջեցնել բարձրահարկ շենքից։ Իմ գործընկերները քիչ առաջ են վերադարձել հեռուստատեսություն, նրանց պատրաստած տեսայունը բարեկամներ, ձեր ուշադրությանը կներկայացնենք մի փոքր ուշ։ Այժմ հաջորդ թեմայի մասին, 3-34 ընտրատարածքային հանձնաժողովն իր նիստի ընթացքում հաստատել է Գյումրու ավագանո ցուցակը, ստայդեմ հավաքած քվեների հաշվարկով բաշխվել են նաև կուսակցությունների մանդատները։ Մինչ հանձնաժողովի նիստի մեկնարկը ավագանո ընտրություններում 2-րդ, 3-րդ, 4-րդ հորիզոնականները զբաղեցրած կուսակցությունների ներկայացուցիչներն ու նրանց համախոհները բողոքի ակցիային կազմակերպել թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի շենքի բակում, պահանջելով քվեների արդար բաշխում։ Թեման մանդրամասնում է Մարինե Դերբինյանը։ Մի վաճառեք գյումրեցիների ձայները, պատվեր մի կատարեք կոչերով վաղարավոտից գյումրեցիները շրջափակել էին թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նստավայրի մուտքը։ Նիստը դեռ չմեկնարկած նրանք պահանջում էին ընտրությունների արդյունքում կուսակցություններից յուրաքանչյուրի հավաքած քվեն արդարամտորեն տալ հասցեատերերին, իսկ մտահոգություն նրանց մոտ առաջացել էր այն բանից հետո, երբ դեռ նախնական արդյունքների հրապարակումից հետո մանդատների պաշխումն իրականացվել էր ընտրականորեն սրքի առաջադրած վիճահարույց բանաձևով։ Կանչը գլխավոր տադախազին, թող օրենքը կարտա մեզի համապծե օրենքը, մենք ելոք հանգիս դուրս կան։ Գյումրեցին ընդրողը տվել է մեզ թիվ X թվով ծայներ, հեկստա X թվով մանդատներ, մեզ անից չպետ է խլեն ոչ մի բան։ Մեզ տվեք մեր հասանելիքը, մենք ձևավորենք մեր քաղաքային իշխանությունը։ Մենք պահանջում ենք մեր ձայները։ Աշտոտ մանդատները։ Մեր ձայները ամեն մեկը կունենա իրանը, նոր նրանից հետո թող կառավարությունն ստի որոշում կայացնե, որ մարդը կրա իր մանդատներից տա քաղաքապետի համար, թող տա։ Մինչ ԲՀԿ ներկայացուցիչներն իրենց բողոքներին արտահայտում, նրանց միացավ նաև հայկական վերածնունդ կուսակցության Գյումրու ավականու համամասնական ցուցակի առաջնորդը, ով մանդատների բաշխման մասին իր տեսակետը հայտնեց։ Սա նման է մի փաստի, երբ արգը բացում ես, շուրջ 3000 ծայ, քվեարկած այդ քաղաքական ուժերի օգտին վերցնում դնում ես մեկ այլ քաղաքական ուժի, ուղղակի քրիչի հարվածով։ Պարզում է այսօր, ես ոչինչ չունեմ ասելու, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը իդեմս նախագահի առաջ անցավ և հայտարարեց 15 թիվ։ Այդ իրավունք ով էր վերապահել, երբ որ շարունակ։ Մենք դա որակում ենք, ուղղորդում ընդրատարածքային ընտրական հանձնաժողովների անդամների։
Մեկնաբանելով ընտրական օրենսգրքի այս թերությունը, ազգային ժողովի պատգամավոր Լյովա Խաչատրյանն այն անվանեց առաջիկա խորհրդարանական ընտրություններին ընդառաջ Վենետիկի հանձնաժողովի կողմից տեղադրված ռումբ մեր երկրի տակ։ Խոստովանում է, որ այդ մասին բարձրաձայնել է նույնիսկ ընտրական օրենսգրքի նախագծի շուրջ քննարկումների ժամանակ։ Սա նվերն է եվրոպական կառույցների Հայաստանի։ Եվրոպական կառույցները Վենետիկյան խաղը, որը խոսում են դեմոկրատիայից, նման դեմոկրատիային արտանում էր նման երկրներ, արգելելով իշխանություն ձևավորել ընտրությունների միջոցով, տանելով դեպի դիկտատուրա։ Այս ընտրական օրենսգիրքը մեր երկիրը տանում է դեպի դիկտատուրա։ Այս մասին մենք պիտի մտածենք և այս ռումբը պետք է անենք ապագա խորհրդարանական ընտրությունների տակից, որովհետև սա վերջն է մեր երկրի, սա վերջն է նման դեմոկրատիա, նման Եվրոպա, նման եվրոպական արժեքներ, մեզ պետք չէ։ Իրավունք չունենք Գյումրեցու տված ձայների տես չկարտել ժողովրդին։ Այս շարունակելու ենք մենք, այս չլինելու, և մենք պատրաստ ենք շարունակել ամեն ինչ անել։ Թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահը տևական ժամանակ հորդորում էր ներկաներին ազատել շենքը և հանձնաժողովականներին նիստքում արելու հնարավորություն տալ, ինչին ցուցարարները դեմ էին։ Ի վերջո մեծ դժվարությամբ հանձնաժողովին այնուամենայնիվ հաջողվեց օրակարգային 3 հարցով գումարել նիստը։ Նախ ներկայացվեց Գյումրու ավականու ընտրությունների վերջնական արդյունքները, ապա առաջնորդվելով ընտրական օրենսգրքի վիճահարույց հոդվածով հրապարակվեց կուսակցություններին բաշխված մանդատների թիվը։ Հիմք ընդունելով ներողգրալը և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 141-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով, թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը որոշում է Գյումրու ավականու անդամներին ընդդրվել Բալասանյան Տաշիկ կուսակցությունների Տաշինքի ընտրական ցուցակից Գյումրու ավականու 17 անդամ, Բարգավաճ Հայաստան ցուցակից Գյումրու ավականու 8 անդամ, Հաղապարակից Միակադարը Ալյանս Գալա կուսակցության ընտրական ցուցակից Գյումրու ավականու 4 անդամ, Հայկական վերացնունդ կուսակցության ընտրական ցուցակից Գյումրու ավականու 4 անդամ։ Հանձնաժողովի 7 անդամից 6-ը կողմ քվեարկեց որոշմանը, իսկ 1-ը ձեռնպահ։ Քվեարկության արդյունքից դարձյալ դժգոհողներ եղան, պատճառաբանելով, որ այն թափանցիկ չի եղել։ Նիստից հետո ժամեր անց հանձնաժողովն ուսումնասիրելով ԲՀԿ, Հայկական վերածնունդ և գալա կուսակցությունների ավականու թեկնածուների կողմից ստացված գրավոր դիմում բողոքն այն մասին, որ առավոտյան կատարած քվեարկությունը տեսանելի չի եղել բոլորին, կազմակերպվեց նոր վերաքվեարկություն, որի արդյունքում հանձնաժողովի 6 անդամ դարձյալ կողմ քվեարկեց, իսկ 1-ը, քանի որ այդ դեպքում չի թույլատրվում ձեռնպահ լինել, դեմ քվեարկեց ավականու անդամների մանդատների պաշտման մասին որոշմանը։ Իմ ընտերված, թվարկված վերջին որոշման մասին խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ որոշմանը, խնդրում եմ 1, 2, 3, 4, 5, 6, ով է դեմ, ով է դեմ Գյումրու ավականու անդամներ ընդդրվելու մասին, 1-1 սայն։ Մարինե Թելբինյան, Արման Կասպարյան, Ուրագիծ։ Տնական տրամադրության փողային նվագախմբի հնչյունների ներքո Գյումրու նոր ընտիրավականին գումարել է իր անդրանիկ նիստ օրակարգում ունենալով 3 հարց։ Նիստի սկզբում հայտարարվել է նոր ընտրված ավագանու արդեն կուսակցականացված կազմը, բացի Բալասանյան Դաշինքի համամասնական ցուցակով ընտրված ավագանու անդամներից, ինչպես նախապես խոստացել էին, անդրանիկ նիստին չէին ներկայացել մյուս 3 քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Չնայած դրան, նիստը համարվել է իրավազոր և օրենքի ուժով Գյումրու քաղաքապետ ընտրվել Սամվել Բալասանյանը։ Հայաստանի պետական օրհներգի հնչյունների ներքո Գյումրու նոր ընտիր ավականին գումարեց իր անդրանիկ նիստը։ Կարգի համաձայն նիստը վարում էր ընտրված ավականիների Սարիքով ավակը։ Արամայես Գրիգորյանը նախընթերցեց հոկտեմբերի 2-ին կայացած ընտրությունների արդյունքով օրենքով սահմանված շեմը հաղթահարած կուսակցությունների համամասնական ցուցակներով առաջադրված և ընտրված ավականու անդամների անունները։ Ապա մեջ բերելով ընտրական օրենսգրքի համապատասխան հոդվածը, հայտարարվեց, որ օրենքի ուժով Գյումրու քաղաքապետ է ընտրվել Սամվել Միսակի Բալասանյանը։ Օրենքի ուժով Գյումրու համայնքի ղեկավար է ընտրվել Սամվել Բալասանյանը։
խորհրդանիշները նորընտիր քաղաքապետին հանձնելուց հետո տեղի ունեցավ երթման արարողություն։ Սամվել Բալասանյանը երթվեց աջ ձեռքը դրած Հայաստանի Հանրապետության Սահմանադրության և Ընտրական օրենսգրքի վրա։ Պաշտոնավարման ժամանակահատվածում Գյումրու քաղաքապետի օրենքով ամրագրված լիազորությունները իրականացնել ազնվորեն և բարեխղճորեն, որտեգրելով թափանցիկ աշխատավոճ, անշեղորեն պահպանելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը և օրենքները, Գյումրի քաղաքի ավագանու որոշումները, մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, անվերապահորեն ծառայել Գյումրիի զարգացմանը և բարգավաճմանը, մշտապես գործելով իշխան քաղաքի և ի բարոյություն նրա բնակիչների։ Երթման արարողությունից հետո հայտարարվեց, որ թեև ԲՀԿ հայկական վերածնունդ և գալակուսակցություններից ընտրված ավականու անդամները նիստին չէին ներկայացել, բայց նորընտիր ավականու Անդրանիկ նիստը համարվում է իրավազոր, քանի որ ներկա էր կազմի կեսից ավելին։ Լավ կլիներ, որ նաև մեր գործընկերները մասնակից լինեին, ափսոսում եմ դրա համար, որպեսզի մեր աշխատանքները սկսենք, որտեղ բոլորի ծրագրերում կային շատ լավ դրույթներ, որով պետք է մենք համագործակցենք և կարողանանք շենացնել մեր քաղաքը։ Իհարկե, ամեն մարդ ունի իր իրավունքը և իր իրավունքով կարող է ուղղակի առաջնորդվել։ Անցնելով օրակարգային հարցերին, ավականին սահմանեց հաջորդ նիստի գումարման օրը, այն կկայանա նոյեմբերի 10-ին։ Մարին Եթերբինյան, Արման Կասպարյան, Օրագիծ։ Ավագանու նիստից անմիջապես հետո Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը նորընտիր ավագանու կազմով բացառության բացականների շիրակի թեմի առաջնորդ Տեր Միքայել Եպիսկոպոս Աջապահյանի օրհնությունն է ստացել։ Շնորհավորելով Սամվել Բալասանյանին վերընտրվելու առիթով, Սրբազան հայրը փաստել է, որ պաշտոնավարման նոր շրջանը քաղաքապետը սկսեց դժվար պայմաններում, բայց սա քաղաքը շենացնելու, բարեկարգելու ու ավելի լավը դարձնելու նոր մարտահրավերներ է, ոչ միայն նոր շենքերով ու շինություններով, այլ նաև բարոյահոգեբանական մթնոլորտով։ Շիրակի թեմի առաջնորդը հորդորել է, որ Գյումրու ավագանու անդամության շեմը հաղթահարած բոլոր 4 քաղաքական ուժերը վերջապես միավորվեն հանուն քաղաքի շենացման և հաղթի համագործակցության ոգին։ Սրբազանը նշել է, հարկավոր է, որ բոլորն ընդառաջ գնան միմյանց, որպեսզի Գյումրիում հանգստությունն ու հանդարտությունը վերականգնվի և ոչ թե նոր փոթորիկների դիմագրավելու անհրաժեշտություն ունենանք։ Շիրակի թեմի առաջնորդը կոչ արել ավագանու կազմում ընդգրկված մյուս քաղաքական ուժերին ևս գալ օրհնություն ստանալու և համախմբման մտադրությամբ լծվել քաղաքը շենացնելու գործի։ Ես նաև հորդորն է ընդրանքն է և իրենց, որպես ենթարաշ կնան ձեզ, և ձեզ, որպես ենթարաշ կնան ձեզ, և ուստեք ընդարաշ կնակ, որպես մեր քաղաքում հանդարտությունը և հանգստությունը վերականգնի, ոչ թե նոր փոթորիկների դիմագրավելու անհրաժեշտությունը։ Վանաձորում այսօր քաղաքապետ է ընտրվել Հայաստանի Հանրապետական Կուսակցության ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը, նա ընտրվել է նորընտիր ավագանու առաջին նիստի գաղտնիք քվեարկության արդյունքում ստանալով 19 կողմ ձայն։ Իհեսցնենք, որ Վանաձորի ավագանու ընտրություններում Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը ստացել էր 13, Լուսավոր Հայաստանը 10, Հայկական Վերացնունդ Կուսակցությունը 5, Վարկավաճ Հայաստանը 3, Հոյդան 2 մանդատ։ Վրաստանում հոկտեմբերի 8-ին անցկացված խորհրդարանական ընտրությունների արդյունքներով խորհրդարան է անցնում 3 կուսակցություն, քվեաթերթիկների 99.92%-ի հաշվարկից հետո իշխող կուսակցությունը վրացական երազանքը հավաքել է 48.6% ձայն, առաջ անցնելով Միխայել Սաակաշվիլի գլխավորած Միացյալ ազգային շարժում կուսակցությունից։ Խորհրդարանում հայտնվելու հնարավորություն ունի նաև Հայրենասերների Ալյանս կուսակցությունը, որը հավաքել է ընտրողների ձայների ուղիղ 5%-ը։ 2016-2020 թվականների Վրաստանի խորհրդանում կաշխատեն ազգությամբ 3 հայ պատգամավորներ, 3-ն էլ ներկայացնում են վրացական երազանք կուսակցությունը՝ Հենզել Մկոյանը, Սամվել Մանուկյանը և Ռուսլան Պողոսյանը։ Հայաբնակ ջավախքում ընտրողների ակտիվությունը կազմել է 50.45%։ Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է երկրում անցկացված խորհրդարանական ընտրությունների նախնական արդյունքները։ Կուսակցական տեղերին հավակնում էր 19 կուսակցություն և 6 դաշինք։ Հոկտեմբերի 8-ի խորհրդարանական ընտրություններին ընդհանուր առմամբ մասնակցել է ձայների իրավունք ունեցողների 51.63%-ը։ Վրաստանի 9-րդ գումարման խորհրդարանում 3 կուսակցություն կլինի։ 77 մարդ ընտրվել է կուսակցական ցուցակներով, 73-ը միամանդատ շրջաններից։ Պատգամավորներն ընտրվում են 4 տարով, երկրի կենտրոնական
պաշտոնական ընտրական հանձնաժողովի պաշտոնական կայքում ձայների 99.92%-ի հաշվարկից հետո հրապարակված տվյալների համաձայն առաջատար դիրքերում է գտնվում իշխող վրացական երազանքը, որը հավաքել է ընդհանուր ձայների 48.6%-ը, առաջանցնելով ընդդիմադիր Միացյալ ազգային շարժում կուսակցությունից, որը հավաքել է 27.14%. Նվազագույն 5% ձայն հավաքած հայրենասերների Այլյանս կուսակցությունն իրավունք է ստացել խորհրդարանում 6 պատգամավորից բաղկացած խմբակցություն ձևավորել։ Վրաստանի նախագահ Գյորգի Մարգվելաշվիլին շնորհակալություն է հայտնել ընդրողներին խորհրդարանական ընտրություններին ցուցաբերած ակտիվության համար։ Նա նաև կոչ է արել նրանց նույն ակտիվությամբ մասնակցել միամանդատ շրջաններում կայանալիք ընտրությունների երկրորդ փուլին։ Վերջինս անդրադարձել է երկրում տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունների ժամանակ ձայների հաշվարկի ընթացքում տեղի ունեցած խախտումներին։ Ընտրությունների օրը հանգիստ է անցել ընտրողների ակտիվության ֆոնին, բացառությամբ 1-2 դեպքի։ Ընդհանուր առմամբ ընտրությունները խաղաղ են անցել։ Ցավոք ձայների հաշվարկի ժամանակ մի քանի լուրջ խախտումներ են եղել, այդ թվում ագրեսիվ գործողություններ։ Բոլոր այդ դեպքերի առնչությամբ անհրաժեշտ է ճիշտ ժամանակին արձագանք, որպեսզի 2016 թվականի հոկտեմբերին անցկացված ընտրությունները համապատասխանեն միջազգային ստանդարտներին։ Շատ միամանդատ շրջաններում խորհրդանական ընտրությունների երկրորդ փուլի հնարավոր անցկացման մասին կիրակի օրը հայտարարել է նաև Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Թամար Ժվանյան։ Մեծամասնական թեկնածուներին հարկավոր էր հավաքել 50% գումարած 1 ձայն։ Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալներով 73 միամանդատ շրջաններից 50%-ից ավելի ձայն են հավաքել 24 շրջանների թեկնածուները, և նրանք բոլորը ներկայացնում են վրացական երազանք կուսակցությունը։ Ընդդիմադիր Միացյալ ազգային շարժումից առաջատար դիրքերում է գտնվում միայն 1 թեկնածու նախկին նախագահ Միխայել Սակաշվիլիի կինը։ Տվյալները, որոնք մենք այս պահին ունենք, հնարավորություն չեն տալիս ասել, թե քանի միամանդատ շրջանում է պահանջվելու երկրորդ փուլի անցկացումը, բայց ըստ երևույթին երկրորդ փուլը կարող է պահանջվել շատ շրջաններում։ Նշենք, որ Վրաստանում ընտրություններն անցկացվեցին լարված և թեժ մթնոլորտում, արձանագրվեցին բազմաթիվ խախտումներ։ Վրաստանի տարբեր շրջաններում ընտրատեղամասերն ավերելու փաստով երկրի ներքին գործերի նախարությունը մի շարք քրեական գործեր է հարուցել։ Միանգամից 2 գործ է հարուցվել Զուգդիդի շրջանի գյուղերից մեկում տեղի ունեցած առիթով։ Այստեղ հոկտեմբերի 9-ի գիշերը մի քանի մարդ ընտրատեղամասեր ներխուժել ձայները հաշվելու ժամանակ։ Նրանք կոտրել են քվյատուպը և պատուհանների ապակիները, վնասել գույքը, իսկ հարձակվողներից մեկը ծեծել էր միջազգային դիտորդի։ Քաշքշոց էր տեղի ունեցել նաև Քութայիսի քաղաքի ընտրատեղամասերի մոտ։ Այստեղ իշխող վրացական երազանք կուսակցության ակտիվիստները ծեծել են միասնական ազգային շարժում կուսակցության մեծամասնական թեկնածուի։ Ամենաթեժ կետերից է եղել Մարնեուլիի շրջանի ադրբեջանաբնակ Կիզիլաջլո գյուղի թիվ 48 ընտրատարածքը։ Ընտրատեղամասի մոտ հարձակում կատարած մի խումբ մարդիկ փորձել են գողանալ քվեատուփը, դիմակայությանը մասնակցել են հարյուրավոր բնակիչներ։ Անհայտ անձինք քարեր են նետել ոստիկանների և ընտրատեղամասի պատուհանների ուղղությամբ։ Մարնեուլեն ժամանել ներքին գործերի նախարարության հատուկ ջոկատայինները, որոնք ընտրատեղամասից հեռացրել են հանձնաժողովի անդամներին։ Հիշեցնենք, որ Վրաստանում մթնոլորտը լարված էր նաև նախընտրական փուլում։ Նախ Վրաստանի խորհրդանի պատգամավորի թեկնածուները 2 անգամ ծեծ կրտուկ էին սարքել ուղիղ եթերում։ Դրան հաջորդել են զանգվածային ցույցերը Թբիլիսիի կենտրոնում։ Իսկ ընտրությունների նախաշեմին Թբիլիսիի կենտրոնում պայթեցրել էին պատգամավոր Գիվի Թարգամաձեի ավտոմեքենան։ Վրացական երազանքը իշխանության էր եկել 4 տարի առաջ կայացած խորհրդանական ընտրությունների արդյունքում, խոստանալով փոխել երկրում տիրող իրավիճակը, նաև խոստացել էր վերականգնել Սաակաշվիլի օրոք Ռուսաստանի հետ խախտված հարաբերությունները։ 2016 թվականի խորհրդանական ընտրությունների քարոզարշավում վրացական երազանքը կրկին խոստացել է հաղթանակի դեպքում շարունակել Ռուսաստանի հետ կառուցողական երկխոսությունը։ Հեկանուշ Հայրապետյան, օրագից։ Աշխարհում այսօր նշվում է հոգեկան առողջության միջազգային օրը։ Հայաստանում ևս օրը չի անտեսվում։ Ավելին, ողջ հոկտեմբերը հոգեկան առողջության միամսյակ է հայտարարվել, որի շրջանակներում մեր երկրում իրականացվելու են տարբեր միջոցառումներ, կյանքի են կոչվելու բազմաթիվ ծրագրեր։ Ըստ մասնագետների, հոգեկան խնդիրների առկայությունը երբեմն հանցագործության կամ ինքնասպանության են մղում անձին։ Վերջին շրջանում Շիրակի մարզը պարբերաբար ցնցվեց անչափահասների ինքնասպանության լուրերից։ Ինչու են այդ անդառնալի քայլին դիմում, որն է խնդիրն ու արդյոք կա լուծման ելք։ Թեման անդրադառնում է Ալիսա Հակոբյանը։ Ընթացիկ տարվա օգոստոսի 30-ին էր, երբ Շիրակի մարզի Լուսախբիր գյուղում ժամը 22:30-ի սահմաններում գյուղի կիսակառույցներից մեկում հայտնաբերվեց երեխայի դի՝ կախված վիճակում։ Սեպտեմբերի 27-ին Շիրակի մարզի Քետի համայնքում նույնի կրկնությամբ 16-ամյա մի պատանու մարմին հայտնաբերվեց։ Որակումը դարձյալ ինքնասպանություն։ Երկու դեպքում էլ տղաներին ճանաչողները վերջիներից նկարագրեցին աշխույժ և կյանքով լի, ընդունակ և նպատակասլաց։
Դժբախտությունը պատահասած երկու ընտանիքների մասին եւս կարծիքները դրական էին։ Ինչի մասին է խոսում վտանգավոր այս իրավիճակը, ինչն է տանում կործանարար այս քայլին, ինչու է ստապ դատողությունն իր տեղը զիջում։ Ինքնասպանությունը ելք չի ոչ մի կերպ։ Եթե անգամ որոշում են դա որպես ելք կատարել, ու դա ելք չի ընդհակառակը։ Խնդրի լուսման երևակայական այս ուղին տանում է Փակուղի։ Տեր Փաստոս Քահանա Սարգսյանի մեկնաբանմամբ առողջական նպատակներից եւ առողջական կարգ ու կանոնից անջատվելով անձը մնում է կամայականության մեջ եւ ակամա հայտնվում Փակուղում։ 2015-ին Հայաստանում ինքնասպանությունների եւ ինքնասպանության փորձի 722 դեպք է գրանցվել։ Ամբողջ աշխարհում բազմաթիվ գիտական քննարկումների հիմնավորումների մեջ դեռևս չի տրվում հստակ գնահատական ինքնասպանության դեպքերի եւ փորձերի վերաբերյալ։ Վիճելի հարցերը շատ են։ Սոցիալական ծանր վիճակը, ապրելակերպը, ելք չգտնելը ստեղծված իրավիճակից։ Երբ որ անձի անհատի մոտ պակասում է նաև վերլուծողական միտքը, այսինքն ինքը խճճվում է այդ հարաբերությունների մեջ։ Ըստ մասնագետի մեծամասնությամբ այդ քայլին դիմում են հոգեպես անհավասարակշիռ մարդիկ, ովքեր ցակած խնդրին համապատասխան լուծում չգտնելով որոշում են գնալ ինքնասպանության։ Կա նաև դեպքեր, որ ներարգանդային զարգացման շրջանում պտղի մոտ առաջացած նյարդային շեղումներն են հետագայում անձի ոչ ադեկվատ վարկագծի պատճառ դառնում։ Անկախ հանգամանքից ինքնասպանությունը երկար ծրագրված գործողություն է, թերոպեի ծնունդ, խոսում է թույլ կամքի եւ անհավասարակշիռ վարքի մասին։ Սուիցիդի գնացող անհատները թուլակամ մարդիկ են։ Դա նաև գիտական լուրջ հիմնավորումներ կան այդ մասին, որ աշխարհի խոշորագույն մեծագույն գիտնականները գիտաժողովների ժամանակ նաև հանգում են այդ զրակացության, որտակ կամային բարձր հատկանիշների բացակայության արդյունք է։ Հզոր ուժեղ մարդիկ չեն գնում այդ քայլին, և ի վերուստ ինքնասպանությունը դատապարտվում են նաև Աստծո կողմից։ Սուրբ գիրքն ասում է, բոլոր տեսակի մեղավորությունները ներելի են բացառությամբ Սուրբ Հոգուդեմ հայոյությանը, այն է մեր ժումը, բացատրում է Տեր Փաստոս Քահանա Սարգսյանը։ Ինքնասպանությունը հենց նման մեղք է համարվում։ Յուրաքանչյուր ոք կարող է փրկություն ստանալ ապաշխարության միջոցով, սակայն այս պարագայում ինքնասպանը ապաշխարության ժամանակի եւս չունի։ Եթե ուրեմն այս սիրուս մի բան մնացած լինի, մարդը իշկանելով հուսահատված է, իշկանելով մարդը հավատից զրկված է, բայց եթե անգամ սիրոց մի բան մնացած լինի, որ ինքը ի վերջո չի պատկանում իրեն, ինքը պատկանում է իր սիրելիին, եւ ինքը նրա համար գործ ունի անելու, ո՞ւր եմ այդ հնարավորությունը ոչնչացնում, ո՞նց եմ ես սիրում իմ երեխային, հա, երբ որ ես իմ երեխային զրկում եմ ինձնից։ Ո՞նց եմ ես սիրում իմ ծնողին, երբ որ իմ ծնողին զրկում եմ ինձնից։ Չէ՞ որ ես իրանց համար պետք եմ, ես իրանց համար բան ունեմ կատարել։ Հույսի, հավատի եւ սիրո մեկ նշույլն անգամ կարող է հետ պահել այդ անդառնալի քայլից, համոզված է Տեր Փաստոս Քահանա Սարգսյանը։ Որ ի վերջո այս ժամանակի մեջ, այս աշխարհում ինչքան էլ որ տարբեր փախումներ ենք ունենում, ինչքան էլ որ տարբեր դժվարություններ ենք ունենում, ինչքան էլ որ երբեմն թվում է թե դաժանությունը շատ է, անհնարինությունը շատ է, այն մեկ է ժամանակավոր, չէ՞։ Ուրեմն ժամանակավորի եւ հավիտինականի գիտակցությունն է հարկավոր։ Ցանկացած իրավիճակից միշտ ելք կա։ Չկա աշխարհում մի իրավիճակ, որը մենք համարենք, որ դա անելանելի է, չկա։ Ալիսա Հակոբյան, Կարապետարը Կիլյան, Օրագից։ Դարձյալ անդրադառնանք թողարկման սկզբում խոստացված տեսանյութին։ Արտակարգ դեպք է այսօր տեղ ունեցել Գյումրիում, կենտրոնական զբոսայգու հարակից տարածքի կիսական շինության 4-րդ հարկից անձը չպարզված քաղաքացին սպառնացել է իրեն ցած նետել։ Դեպքի վայրը մեկներ Շիրակի մարզի փրկարարական վարչության փրկարարական ջոկատը, շտաբօգնության խումբը, տեղում աշխատել են նաև օրագիծ լրատվականի գործընկերները։ Փրկարարական վարչության աշխատակիցները միջոցներ են ձեռք առել եւ քաղաքացուն կարողացել են իջեցնել բարձրահարկ շենքից։ Տեսանյութը բարեկամ ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Yardım alın, biraz.
Դեպքի վերաբերյալ ահազանգը մարզային վարչություն, փրկարական վարչություն ստացել ենք 18:55 րոպեին։ Այնուհետև մարտական 1 հաշվարկ եւ մարզային վարչության օպերատիվ խմբային գլխավորությամբ մեկնենք դեպքի վարի հայտնաբերել ենք, տեսնում եք 4-րդ հարկի վարչությամբ կիսականդաս կիսակառույց ավերակ շենքի վրա քաղաքացուն, ով խոսում է ռուսերեն լեզվով, բայց պարզվում է, որ Ռուսաստանի քաղաքացի չի, ուղղակի ռուսերեն լեզվով է խոսում Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսանում։ Ըստ նախնական բանակցային փուլի համաձայնվել է, որ Աշյանի առկայության դեպքում հնարավոր է, որ կարողանանք իրան միջացնենք ներքև։ Բանակցությունները կարող են արել ցանկացած պաշտոնատար անձիկ, ինչպես եւ փրկարարներն, այնպես եւ ոստիկանները եւ շտաբօգնության, ինչու՞ չէ, նաեւ եթե ունի հոգեկան շեղվածություն, կարող են լինել բժշկական ծառայություններից, նայած ինչքանով այ մոտենում այս բանին մեր ավտոսանդուղքը։ Իսկ փրկարարի գործողությունները, որ հիմա բանակցությունների արդյունքում, եթե ինքը համաձայնվի ավտոսանդուղքի միջոցով մեր շեշ փրկարարները վարձանան վերև եւ իրան իջացնեն ներքև։ Այս պայդրությամբ անձի վերաբերյալ ոչինչ չեմ կարող ասել, դրա մասին մի քիչ ավելի ուշ։ Շարունակում ենք լրատվությունը։ Հոկտեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակարակորտի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 50 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայդիրկապանների ուղղությամբ արձակվել է ավելի քան 430 կրակոց։ Պաշտպանական բանակի առաջապահ զորամասերը հիմնականում հավատարիմ են մնացել հրադադարի պահպանման ռեժիմին և պատասխան գործողությունների են դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Իսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանական բանակի հարավային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում Ադրբեջանի կողմից արձակված կրակոցից հոկտեմբերի 7-ին հրազենային վիրավորում ստացած զինծառայող 1996 թվականին ծնված Հայկ Լևոնի Համբարձումյանին ուղղաթիռով Ստեփանակերտից տեղափոխել են Երևան, ինչպես հայտնում են Լեռնային Ղարաբաղի զինվորական հոսպիտալից։ Հայկ Համբարձումյանին Երևան են տեղափոխել հետագա բուժումը շարունակելու նպատակով, դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Հոկտեմբերի 10-ը ռադիացիոն, քիմիական, կենսաբանական պաշտպանության զորքերի օրն է։ Զորատեսակի ստորաբաժանումները Հայաստանում ձևավորվել են զինված ուժերի կազմավորման զուգընթաց։ Այս զորքերը իրենց դերակատարություն են ունեցել Արցախյան պատերազմի տարիներին։ Սահմանամերձ տեղամասերում եւ հակառակորդի հավանական հարձակման ուղղությամբ ռադիացիոն, քիմիական, կենսաբանական պաշտպանության ստորաբաժանումների ուժերով կազմակերպվել է անձնակազմի ուսուցումը, իրականացվել է ռազմավար հանդիսացող եւ վերանորոգման ենթակա-կրակային զենքերի հատուկ մշակումը։ Հայաստանի եւ Եվրամիության միջև բանակցվող համաձայնագրի մշակման գործընթացը դանդաղ է ընթանում, այս մասին ասել է ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանը, հույս հայտնելով, որ շրջանակային նոր փաստաթղթի շուրջ բանակցությունները կավարտվեն այս տարի, անդրադառնալով Հայաստանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Ալբանդյանի հայտարարությանը, որ հոկտեմբերին կմեկնարկի բանակցային 4-րդ փուլը, Թևան Պողոսյանը նշել է, որ դա ըստ էության վերջին փուլն է։ Իստմա ժամանակ ա եղել, որ Հայաստանն ա դանդաղացրել, ժամանակ ա եղել, որ Եվրոմիությունն ա դանդաղացնել։ Մեկը տարբեր իր խնդիրներից էլ ելնելով, հիմա այսպես ասած Հայաստանի բանակցությունները կամ այդ տորվա իշխանությունը համարում էր, որ իշխոր հատուկ ձևակերպումներ պետք է
մեջը գտնեին, որոնք Եվրոմիության համար էին երևի ոչ այդքան ընդունելի, ժամանակ եղել Եվրոմիությունն է ունեցել խնդիրներ ըստիս կապված այս կամ այն գործընթացի հետ, որ այդ շրջանակների պատճառով դանդաղություն է եղել, եթե չեմ ճիշտ եմ հիշում, ամառն էլ մենք ոնց որ թե քննարկեցին, որ 3 ամիս է, դա Եվրոմիության ասենք խնդիրն է, որտեղ իրենք արձակուրդներին են լինում կամ այլ խնդիրներով են, այլ կարևոր հարցեր են առաջ գալիս եւ տեղի ունեմ դանդաղումներ, ինչքան Եվրոմիությունը ավելի հետևողական կարող է նաեւ լինել իրականացված ծրագրերի արդյունքի հիման վրա, այնքան ավելի դրական փոփոխություններ մենք ունենանք։ Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի միջև ազատ առևտրի վերաբերյալ համաձայնագիրը կարող է կնքվել 2017 թվականի վերջին Ստամբուլում տեղ ունեցած բանակցություններից հետո Ռուսաստան Դաշնության տնտեսական զարգացման նախարար Ալեքսեյ Ուլյակաևը և իր թուրք գործընկերը երկու երկրների միջև առևտրատնտեսական կապերի զարգացման վերաբերյալ փաստաթուղթ են ստորագրել։ Մենք մեր բանակցություններում հասել ենք շատ կարևոր կետի և պատրաստ ենք զարգացնել նոր առևտրատնտեսական հարաբերությունը Ռուսաստանի և Թուրքիայի միջև։ Նոր համաձայնագիրը հնարավոր է կնքենք 2017 թվականի վերջին հանդիպումից հետո, լրակ ողներին հայտնել է Զեյբեկչին։ Ավելի վաղ Նիհադ Զեյբեկչին հայտարարել էր, որ Թուրքիան արդեն բանակցում է Ռուսաստանի հետ վիզային սահմանափակումների չեղարկման հարցի շուրջ։ Հիշեցնենք, որ Թուրքիայի և Ռուսաստանի հարաբերությունները սրվել են 2015 թվականի նոյեմբերին թուրք-սիրիական սահմանին ռուսական Su-24 ինքնաթիռի խոցումից հետո։ Դրանից հետո Ռուսաստանը պատժամիջոցներ է սահմանել Թուրքիայի նկատմամբ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանն ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հանդիպել են Ստամբուլում, գրում է թուրքական Անատոլու գործակալությունը։ Գործակալության փոխանցման հանդիպումը կայացել է Ստամբուլի Թարաբիա պալատում տեղ ունեցած գործնական ընթրիքի շրջանակում։ Ընթրիքը տևել է մոտ 1 ժամ 15 րոպե։ Ադրբեջանի նախագահը Ստամբուլում է գտնվում համաշխարհային էներգետիկ 23-րդ կոնգրեսին մասնակցելու նպատակով։ Թուրք-Իրաքյան սահմանին գտնվող թուրքական Հակարի նահանգի Շեմդինլի շրջանում Քուրդիստանի աշխատավորական կուսակցություն խմբավորման անդամների հարձակման հետևանքով մահացել է 10 թուրք զինվոր և 8 խաղաղ բնակիչ, եւս 16 քաղաքացի վիրավորվել են։ Քրդական աշխատավորական կուսակցության զինյալները պայթուցիկներով լի մեքենա են պայթեցրել Մայրուղու վրա, որտեղ հսկողություն են իրականացնում Շեմդինլի զորամասի զինվորները։ Պայթունը որոտացել է եւ զինծառայողները ավտոմեքենան կանգնեցրել են զննելու համար, նույն կետում գտնվելիս են եղել ավտոբուսի ժամանմանը սպասող քաղաքացի, որոնք նույնպես տուժել են ահաբեկչական ակտից։ Սիրիայի Հալեպ նահանգում շարունակվում են ռազմական գործողությունները, որտեղի թիվս այլ ազգերի մեծ թիվ են կազմում նաև հայերը, վերջերս հակառակորդի կրակոցներից և ռմբակոծության հետևանքով զոհվեցին նաև հայեր։ Տեղում ապրողների վիճակը օրորի դառնում է անմխիթար, ուստի ելքեր են որոնվում լքելու Հալեպը, վերջերս Հալեպից մի խումբ հայեր ժամանեցին Հայաստան, նրանց հավաստմամբ մի փոքր օգնության դեպքում շատերը կհաստատվեն մայր հայրենիքում։ Չորեքշաբթի առավոտյան ճամփա ելանք Լիբանան, մեկ օր Լիբանան, հետո ընդեր հիմա հոսենք։ Երի չէ, մարդ այլևս մարդ առած չի գնար հոնաբրիլ, վտանգավոր է, շատ լավ, շատ լավ չէ, հիչ լավ չէ։ Ամեն մարդ իրեն համեմատ բարականեր ունի, մեկը դարիքով մեծ բաբա ունի, մեկը հիվանդ մամա ունի, ամեն մարդ բարականեր ունի, պարկ ասո, որ մեզի արիտմը ստեղծեց, քույրս հոսեմ, սավ ես ձեզի գնեմ և պարկ ասո, որ հասան Հայաստան։ Ռումպերում մարակայն մի խոսիր, կանի ամեն երկվարգյան ռումպ կա, ամեն երկվարգյան ռումպ կա, արդեն լուրև են դուք կրեսնակով, երդասատներ կմերնին գոր, ինչ խոսիմ չեմ նոր։ Անվոր արիտ ունի նութական հանքստ է, դուք տեղափոխվի գոր, բայց անվոր արիտ չունի, օգնություն կսպասե գոր։ Անդաբելի վիճակներ ունեցան, պապակեցան, կերանալ մեր հայրենիքը կանք, շատ շատ։ Եր մեր դունին արջևը հրչիրներ գինագոր, ամեն վարգյան, զենք կսխմվի գոր, գաբարներ, բայթումներ գլնագոր, շատ կեշ է վիճակը, թբրոցներում մեջ ամեն գինագոր, մանուկները չեն գրնար, որ թբրոց աջախել, շատ սավալի է վիճակը։ Շատ, մարդիկ շատ ուզում են իրենց հայրենիքը գալ, աբահով ապրել այստեղ, բայց չեն կարող, որովհետև գումար չունեն իրենց ձեռքը։ Եթե ասանք օգնություններ միշտ լան է, մեր հայ ժողովուրդը հոնդեղը գպրգվի, փոլորը, Երանի փոլոր հայության, հոնդեղը Հալեպի հայության օգտակար դառնան։ Շատ շնորհակալ ենք ձեզ մեզ։ Այո, փոլորը, փոլորը պատրաստ են, որովհետև մեկը ճուզեր գոր իր գյանքը վտանգի ընդնել հոնդեղը, գյանքը աբահով չէ։
Իսկ վարչապետ Կարեն Կարապետյանի գլխավորությամբ և շահագրգիռ պետական մարմինների ղեկավարների մասնակցությամբ կառավարությունում այսօր տեղի ունեցել խորհրդակցություն Սիրիա-Հայության աջակցություն ցուցաբերելու հարցերի շուրջ։ Մասնավորապես զեկուցվել է Հայաստանի Հանրապետության նախագահի հանձնարարությամբ Սիրիա ուղարկված մարդասիրական օգնության բաշխման վերաբերյալ։ Ներկայացվել է նաև վերջին 5 տարում Հայաստանում Սիրիա-հայերին աջակցելու նպատակով պետության կողմից իրականացված կրթական, առողջապահական, սոցիալական ծրագրերը, ինտեգրման և բիզնես ծրագրերին ընդառաջելու հնարավորությունները։ Կառավարության ղեկավարը հանձնարարել է պատասխան պետական մարմիներին համագործակցելով Հայաստանի արտաքին գործերի և Սփյուռքի նախարարությունների հետ շարունակել համակարգված աշխատանքները այս ուղղությամբ։ Հաջորդ թեմայի մասին Շիրակի մարզի և Գյումրու դպրոցներում կրթության և գիտության նախարարության կոմից պլանային տեսչական ստուգումներ են իրականացվում։ Այս գործընթացը կրթական համակարգում անցկացվում է 3 տարին 1 անգամ։ Դրանք հատուկ նպատակ ունեն, առաջնային է ոչ թե սխալների հայտնաբերումն ու պատժումը, այլ դրանց վերացումն ու բացերի լրացումը, ներկայացնում է Կիմա Եղշատյանը։ Ոչ բոլոր դպրոցներում է, որ կրթության գիտության նախարարության կողմից խումբ է ուղարկվում պլանային ստուգումներ իրականացնելու համար։ Սա կատարվում է այն դպրոցներում, որտեղ 200-ից ավել աշակերտ կա։ Գործընթացը ներառում է ողջ դասաпроцеսը։ 38 տարվա ստաժ ունեմ, բայց ամեն մի ստուգումից հետո, ամեն մի այցից հետո նոր ու նոր բաներ ենք սովորում, այնպես չէ, որ մենք ամեն ինչին տիրապետում ենք, ամեն ինչը նույն հարթության վրա է մնում, շատ բաներ կա, որ սովորել ենք, շատ բաներ կա, որ լսել ենք, հաջորդ անգամ մենք անպայման ի նկատի կունենանք, բայց տեսչական ստուգումները շատ արդյունավետ էին ու շատ օգուտ էին։ Թիվ 27 միջնակարգ դպրոցի տնօրեն Կարինե Լալազարյանն ասում է, որ դպրոցն ու մանկավարժական հանրույթը պետք է պատրաստ լինեն ցանկացած պահի։ Ստուգման արդյունավետությունը բարձր է գնահատում։ Ըստ նրա, նոր մեթոդներն ու նոր մոտեցումները մանկավարժության մեջ չեն վնասի ուսումնական գործընթացին։ Յուրաքանչյուր ստուգում նորմալ մարդու համար նաև ստապեցնող միջոց է։ Մենք բոլորս փորձում ենք մեր աշխատանքները մեր հնարավորության սահմաններում առավելագույն ձևով ներկայացնել։ Հասա լսումների մասին ես կարող եմ ասել, որ շատ արդյունավետ էր։ Այդ դասալսումների ժամանակ մեր աշխատանքը և գնահատվեց, որը մենք սիստեմատիկորեն կատարում ենք այդ աշխատանքը, և նաև իրենք մեզանից որոշ բաներ մեր ուսուցիչները վերցրեցին, ունենալով մեր աշխատանքի ճիշտ և նորմալ դասի պլանավորումը, դասի մեթոդների կիրառումը, և նաև ինչու՞ չէ, մենք ընդգրկվեցինք այն ցուցակի մեջ, որ մենք է պետք է հաջախենք ու լսենք դասեր։ Պլանային տեսչական ստուգումներում ոչ բոլոր առարկաներն են ընդգրկված, ստուգվում են հայոց լեզու, մաթեմատիկա, պատմություն և ռուսաց լեզու առարկաները։ Աշխատանքային պլանից մինչև օրվա դասի պատրաստում և անցկացում ամեն ինչ հաշվի է առնվում։ Գրեթե 3 տարի ամբողջ մարզը այսպես ստուգումներ չեր անցել կրթության տեսչական կոմից։ Այժմ հեշտականությամբ, ասել ենք Շիրակի մարզ, ստուգում են գրեթե դպրոցական շարժի յուրաքանչյուր հաստատող բացառությամբ ֆինանսական։ Աշակերտների շարժ, գործավարություն, դասամաձյաններ, ինչպես նաև դասալուսումների որակական չափանիշներ ստուգելու համար։ Գործընթացն ավելի շատ ուղված է ոչ թե դպրոցներում ուսումնական գործընթացում սխալներ հայտնաբերել, այլ շտկել դրանք, որոշակի բացեր լրացնել։ Խոսվում է նոր մեթոդների կիրառման մասին, որոնք հնարավորություն կտան դասաпроцеսում ներգրավել բոլոր աշակերտներին, իրականացնել հավասարաչափ ինտեգրում։ Բոլոր մանրունքներին, բոլոր թրույթներին ուշադրություն դարձվեց, միևնույն ժամանակ սա խրախուսական էր, որ մենք էլ ավելի, չնայած մեր աշխատանք այնպիսին է, որ մենք ցանկացած պահի պետք է ամեն հարցին լուրջ ուշադրություն ներկայացնենք, սրանից հետո էլ առավել ևս մենք կարող ենք բոլոր, և նույնիսկ նորություններ մենք շատ մեզ ուղություններ էլ եղավ, որ մենք կարողացանք այդ ուղություններ միջոցով հաջորդ աշխատանքը էլ ավելի ճիշտ կազմակերպելու։ Ներառական կրթությունը ևս պլանային ստուգման է ենթարկվելու, ընդհանուր առմամբ լուրջ բացթողումներ դեռևս չեն հայտնաբերվել իրականացվող ստուգման արդյունքում։ Կրթության և գիտության նախարարության կողմից մարզերի դպրոցներում իրականացված ստուգումների արդյունքները կհրապարակվեն առաջիկայում։ Կիմա Եղշատյան, Կարապետ Արաքելյան, Արագ Յուրեղյան, Օրագից։ Դուք դիտում էիք Օրագից լրատվականի օրվա գլխավոր թողարկումը, այժմ առաջարկում եմ ծանոթանալ մարզաշխարհի նորություններին, իսկ ավելի շուտ նաև եղանակի տեսությանը։ Կհանդիպենք։